Կիևի դատարանը Վրաստանի երրորդ նախագահ նոր ուժերի շարժում կուսակցության առաջնորդ Միխայել Սաակաշվիլի համաներման գործով լսումները հետաձգել է մինչև հունվարի 3-ը։ Կուդաուրի կոբի ճանապարհահատվածում կցորթով և կիսակցորթով տրանսպորտային միջոցների երթևեկությունը արգելված է, ճանապարհային վարչությունը կոչ է անում վարորդներին երթևեկել ձմռան համար նախատեսված անվադողերով, չհանդուրժել մեքենայի անսարքությունն ու պահպանել ճանապարհատրանսպորտային կանոնները։ Վրաստանի մանկապարտեզները հնարավոր է դառնան վճարովի, այս մասին հայտարարել է վարչապետ Քվիրիկաշվիլին, փոփոխությունը չի վերաբերի սոցիալապես անապահով ընտանիքներին։ Մարենի լեզվի այգում դեկտեմբերի 24-ին կբացվի այսպես կոչված ամանորյա քաղաքը, այգում կանցկացվեն համերգներ, ցուցահանդեսներ և այլ ժամանցային միջոցառումներ։